Հունաստանի Լարիսա քաղաքում գտնվող Ալյումինի Կոսմոս Ալյումինիում գործարանի ղեկավարությունը աշխատակիցներին 500 եվրո պարգևավճար է խոստանում կորոնավիրուսի դեմ պատրաստվելու համար։ Այս գործարանում 180 մարդ է աշխատում։ Այս գործարանի արտադրանքը հիմնականում արտահանվում է տարվա սկզբից մեծ պատվերներ են ստացել եւ ղեկավարությունը մտավախություն ունի, որ կորոնավիրուսի համավարակի նոր բռնկումների պատճառով պատվերները չեն կարող կատարել, մեծ գումարներ կկորցնեն։ Համավարակից պաշտպանվելու համար նրանք աշխատողներին ֆինանսապես շահագրգռում են կորոնավիրուսի դեմ պատրաստվելու համար։ Հունաստանի բնակչության մոտավորապես 38%-ը պատրաստվել է կորոնավիրուսի դեմ, իշխանությունները ձգտում են գալիք աշնանը այդ ցուցանիշը հասցնել 70%-ի։ Անցյալ տարվա անկումից հետո Հունաստանը տնտեսական աճ է արձանագրում, այսօր վիճակագրական ծառայությունը հայտնել է, որ մայիսին տնտեսական աճը կազմել է 14%։ Լիտվան այսօրվանից սկսել է ցանկապատ կառուցել Բելարուսի հետ սահմանին։ Այս աշխատանքները սկսվել են այն բանից հետո, երբ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Եվրամիությանը սպառնաց այլևս չզսպել անօրինական միգրանտների հոսքը։ Վերջին շաբաթներին երկու երկրների սահմանին ընկած անտառային շրջաններով հարյուրավոր անօրինական միգրանտներ Բելարուսից մտել են Լիտվա։ Վիլնյուսը Մինսկին մեղադրում է միգրանտների հոսքը դիտավորյալ կազմակերպելու մեջ, որն արվում է ի պատասխան Բելարուսի հանդեպ Եվրամիության պատժամիջոցների։ Լիտվան Լուկաշենկոյի ռեժիմի կոշտ քննադատներից է։ Լիտվայի կառավարության հաշվարկով ցանկապատի կառուցման վրա մոտավորապես 5 միլիոն եվրո է ծախսվելու։ Լիտվայի եւ Բելարուսի սահմանի ընդհանուր երկարությունը 679 կիլոմետր է, որից 550 կիլոմետրը նախատեսվում է ցանկապատել։ Փարիզը պատրաստվում է ավանդական ձևով, զինվորական շքերթով եւ տոնախմբություններով հուլիսի 14-ին նշել Ֆրանսիայի ազգային տոնը՝ Բաստիլի գրավման օրը։ Շքերթի փորձերը այսօրվանից սկսվել են։ Նախորդ տարի տոնախմբությունները չեղարկվել էին COVID-19-ի համավարակի պատճառով, եւ դա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո առաջին դեպքն էր, երբ Փարիզում զինվորական շքերթ չանցկացվեց Բաստիլի գրավման օրը։ Այս տարի նախատեսվում է, որ շուրջ 5000 մասնակիցներ հաղթանակի կամարից կանցնեն միջև Կոնկորդի հրապարակ։ Մոսկվայի Լուժնիկի մարզադաշտի մոտ երկար հերթ է կորոնավիրուսի դեմ պատրաստվելու համար։ Համավարակի նոր բռնկումից հետո կորոնավիրուսի ամենօրյա նոր դեպքերը անցնում են 20000-ը, օրական գրանցվող մահվան դեպքերը 700-ը։ Համավարակի բռնկման պատճառը համարվում է կորոնավիրուսի դելտա ենթատեսակը, որն ավելի վարակիչ է։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը ասել է, որ 12.5 միլիոն բնակչություն ունեցող քաղաքում յուրաքանչյուրը մոտավորապես 100000 մարդ է պատվաստվում, ինչը թույլ է տալիս, որ սահմանափակումներ չմցվեն։ Մոսկվայի ոստիկանությունը 55 քրեական գործ է հարուցել կորոնավիրուսի թեստերի կեղծ տեղեկանքներ ներկայացնելու համար։ Կալինինգրադի մարզում չորեքշաբթի օրը ոստիկանները մի բուժ աշխատող են ձերբակալել, ով վակցինացիայի կեղծ տեղեկանքներ էր վաճառում։ Ռուսաստանում որոշ աշխատավայրերում պահանջում են, որ աշխատողները անպայման պատվաստված լինեն, իսկ սրճարաններ, ռեստորաններ այցելելու համար անհրաժեշտ է թեստի բացասական պատասխան ցույց տալ։ Համավարակի բռնկումից ի վեր Ռուսաստանում կորոնավիրուսի ավելի քան 5.700.000 դեպք է արձանագրվել։ Ամերիկայի արևելյան ափերին Էլզա կոչված փոթորիկը թուլանում է, նախորդային հորդառատ անձրևների ուժեղ քամիների պատճառով առաջացած ջրհեղեղները ողողել էին նաև Նյու Յորքի փողոցների մի մասը։ Էլզա փոթորիկից տուժել են Նյու Յորքը, Նյու Ջերսին, Կոնեկտիկուտ նահանգները։